դու փոքրիկ։ Ես չե գիտեմ։ Այ, ինչով խաղանք։ Արդեն գիտես, որ մրցիկ մեծ փայտիկով սեն չնայում։ Հետա գերքիր բաներ են, հետո նաև։ Արի մենք են ենք, տեսնենք ինձ կստացվի։ Մեկ, երկու, երեք, չոր։ Ես ինչ ամերջում։ Հիմա արի իմ փուչիկը տրակացնենք։ Երկու, երեք, չորս, հինգ, վեց,
7 10. Thank you.